Եթերում լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է նախ օրվա նորությունների մասին համառոտ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգոստնախարերներն ու ԵԱՀԿ-ի Միսկի համանախագահները հանդես են եկել համատեղ հայտարարությամբ Հայաստանի արտգոստնախարար Զոհրապ Մնացականյանը հերքել է ռուսաստանի արտգոստնախարար Սերգեյ Լավրովի աղմկոտ հայտարարությունը 3 կայացել է կենտրոնական ինտերնոկան հանրագողովի հերթական նիստը։ Գյուղատնտեսության փոխնախարարները հանդես են եկել առանց մամլո ասուլիսով բարինային անվտանգություն թեմայով։ Այժմ Այսիվալ իրադարձությունների մասին մանրամասը։ Այս տարի մեծ եղեռնի զոհերի հիշատակի օրվան նվիրված ամենամեա երթը չկայանալու։ Այս մասին հայտարարել է Արցախի Պարետատունը։ Արցախի Հանրապետության նախագահի ապրիլի 12-ի Արցախի ոչ տարածքում արտակարգ իրավիճակ հայտարարելու մասին հրամանագրով եւ դրա հիման վրա ընդունված Պարետի ապրիլի 13-ի որոշմամբ սահմանվել են հանրային միջոցառումներ իրականացնելու սահմանափակումներ, որոնց շրջանակներում իթիվս այլոց արգելվել են 20 եւ ավելի անձանց մասնակցությամբ անցկացվող հիշատակի միջոցառումները։ Այս վերնալով վերջնշված իրավական ակտերով նախատեսված համանախագումները հորդորում ենք մեր համերգրացիներին առանձնորտվել արտակարգ իրավիճակի ռեժիմը կանոնակարգող իրավական ակտերով եւ ձերս մնալ ապրիլի 24-ին մեծ եղերնի զոհերի հիշատակը հավերժացնող խոշակոթող խմբերով գնալու մտադրությունից։ Ժամանակավոր սահմանափակումները նպատակ ունեն կանխել ու վարակի հնարավոր տարածումը եւ նվազագույնի հասցնելու մեր քաղաքացիների առողջությանը վտանգող հնարավոր ռիսկերը։ Ասված է հայտարարության մեջ։ Համանախագահները ընդգծել են հրադադարի խիստ պահպանման կարևորությունը ու երկա պայմաններում սադրիջ գործողություններից ձեռնպահ մնալը եւ կողմերին կոչ են արել միջոցներ ձեռնարկել լարվածության հետագա նվազեցման ուղությամբ։ Այս մասին ասվում է երկու երկրների արտաքին գործերի նախարարների եւ ՀՀ-ի քննի համանախագահների համատեղ հայտարարության մեջ, որը ընդունվել է ապրիլի 21-ին տեղի ունեցած տեսակապի արդյունքում։ Հայտարարության մեջ մասնավորապես նշվում է, որ խորտակացությունների ընթացքում մասնակիցները քննարկել են առողջապահական ճգնաժամի ազդեցությունը տարածաշրջանում և վերջին զարգացումները տեղերում։ Ընդունվել է, որ COVID-19 համաճարակի հետևանքով առաջացած արտակարգ իրավիճակի պատճառով հետաձգվել է նախկինում համաձայնեցված բարձրագիտական միջոցառումների իրականացումը։ Նախարարների մարտակով անցկացվող անձնական հանդիպումները եւ համանախագահաների այցերը տարածաշրջան, որոնք համաձայնեցվել են Ժնևում, նույնպես հետաձգվել են։ Այնոմենայինի այս միջոցառումների նախապատրաստման անհրաժեշտ աշխատանքները շարունակվում է։ Հաշվի առնելով այն հասկայական խնդիրները, որոնց ներկայում բախվում է ողջ բանակությունը, առանց Հաշվիառնիու քաղաքական ճակատամարները արդյոք ղոստնախարարներն ու համանախագահները հույս են հայտնել, որ գլոբալ համավարակի պատասխանելու վճռականությունը ստեղծագործական եւ կառուցողական խթան կհաղորդի խաղաղ գործընթացին։ Արդյոք ղոստնախարարներն ու համանախագահները պայմանավորվել են պահպանել սերտ կապերը եւ հնարավորինս շուտ շարունակել բանակցությունները անցալ տարի Մոսկվայում Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի արտգոսնախարարների հանդիպման առիջակաց Ղարաբաղյան կարկավորման վերաբերյալ որոշումները ակտիվորեն քննարկվում են դրանց ստորագրումը կարևոր կայլ կլիներ մաքի անվտանգության խորհրդի բանակձեվերի իրականացման ուղեցան Այս նաև 3 հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը Գորչակովի անվան հանրային դիվանագիտության աջակցության հիմնադրամի ներկայացուցիչների հետ տեսակոնֆերանսից իջավաճով գլորս սեղանի ընթացքում։ Նա նշել է, որ հայտված հատտերը փողային մտەسման հիմնար վրա կարգավորմանը հասնել են նշանակում առաջին փուլում յնթադրելով արավել հարատապ խնդիրների լուծում լեռնային Ղարաբաղի շուրջ միջակտարածների ազատում եւ տրանսպորտային տնտեսական եւ այլ հաղորդակցությունների ապահովճապակում նույննորը ժամեր անց հայտարարությամբ հանդես եկել հայաստանի արտգոսնախարար զոհրա մնացականյանը Նա հերքել է այն միտքը, թե ներկայումս բանակցային սեղանին քննարկվող փաստաթուղթ կա այնել լուծման փուլային տարբերակով։ Այս երկու տարիների ընթացքում մեր կառավարությունը աշխատել է ավելի քան թափանցիկ մեր դիկորոշումներն ու մտահոգությունները հայտնել են շատ ճצבով, ասել է արգոսնախարարը։ Մենք ավելի քան հստակ խոսել ենք մեր դիկորոշումների մասին, որտեղ ընդգծված առաջնային գերակայությունը հայկական կողմերի համար անվտանգության բաղադրիչն է։ Այն ինչ վերաբերվում է ինչպես որ նշվել էր տարածքներին, ամենից բացի դա անվտանգության գոտի է եւ պաշտպանական գծեր։ Որևէ կերպ, որևէ հայկական կողմ չի կարող ընդհادرել նույնիսկ, որ հնարավոր է վերանալել դա վտանգիտակ դնելով Արցախի բնակչության անվտանգությունը։ Որևէ կերպ անհնար է ընդհادرել, որ հայկական կողմերից որևէ մեկը Կարող է գնալ զիջումների, որոնք կարող են բտանգիտակ դնել Արցախի բնավճցության անվտանգությունը։ Երկրորդ կարևորագույն տարը ինքնորոշման սկզբունքը, որը հայկական կողմերի համար առաջնային գերակա տարն է այս բանակցային գործընթացում։ Ինքնորոշման իրավունքի արտահայտումը նշանակում է ստատուսի հստակեցում։ Խաղաղ կարգավորումը հնարավոր է փոխզիջումների միջոցով։ Զիջումներ չեն եղել եւ չեն լինելու հայկական կողմերը որևէ դեպքում երբեւե չեն ստանձնելու որևէ նման մոտեցում, որը յենթադրի անվտանգության խախանում, սա ըԵղել եւ մնում է հայկական կոգմի մոտեցումը։ Սրա մասի մենք խոսում ենք բանակցությունների ժամանակ։ Եթե որևէ մեկը յենթադրում է, թե մենք կարող ենք բանակցությունների ընթացքում խոսել մի բան եւ ժողովրդին ներկայացնել մեկ այլ բան, խորապես սխալվում է։ Նման բան չի եղել եւ չի լինելու։ Հայտարարել է Մնացականյանը նան գծել է որ որևէ որոշում, որը վերաբերում է Արցախի ժողովրդին, չի կարող ընդունվել առանց Արցախի ժողովրդի։ Սերգեյ Լավրովի եւ Զորաբ Մնացականյանի հայտարարությունները իրարա մերժեին։ Նրանց ընդհանրությունը թերևս կտրականությունն ու անկեղծությունն էր։ Ի վերջո որներ Սերգեյ Լավրովի հայտարարության ուղերձը եւ այթ թոք դիվանագիտության մեջ լինում են պատահական հայտարարություններ։ Julia Waniani, reportaże. Հայաստանի իշխանություններն ամենաբարձր մակարդակով մի քանի անգամ հայտարարել են, որ ներկայումս բանակցային սեղանին որևէ փաստաթուղթ չկա: Ավելին, Հայաստանը մշտապես հակամարտության կարգավորման փաթեթային լուծման կողմնակիցներ ադրբեջանը փուլային: Չնայած Լավրովի հայտարարության ակնհայտ հակադրությանը հայկական շահերին, այնու ամենայնիվ քաղաքագետ Արցախի նախագահի աշխատակազմի տեղեկատվության ղեկավար վարշության պետ Դավիթ Բաբայանի գնահատմամբ մենք անհանգստանալու առիթ չունենք: Ես չեմ կարծում, որ կա անհնգստանալու ինչ, պան, ինչ ե, որ բան։ Ինչի՞, որովհետև Լավրովը չի ասել, որ պետք է քննարկի եւ ընդունվի, կամ կողմերը ընդունել են այն, ինչի մասին ինքը խոսել Եվ է։ Եվ անտարած, երբ որ խոսում են քննարկումների մասին, դու գիտեք, որ ավելի պաշտոնական Երևանն է հերքել, որ այդպիսի որևէ տարբերակ չի քննարկվում, այսինքն կփաստաթուղթ չկա այդպիսի, բայց կարող է քննարկվի։ Ինչի՞, որովհետև Ադրբեջանը յուրաքանչյուր հանդիպման ժամանակ կարող է առաջ քաշել այս կամ այն հարցը։ Նույնիսկ դու մերժում, այս դառնում է որ կնարկում ես։ Երկու հայտարարություններն էլ թե Ռուսաստանի արտգործնախարարի, թե Հայաստանի արտգործնախարարի, կարծես թե հավասարաչափ անկեղծ էին, հավասարաչափ կտրուկ, բայց որին հավատանք։ Մենք պետք է հավատանք մեզ, այսինքն որ սա եւ բարեհոգեባնական ծիրություն է մտնում, եւ պրոֆեսիոնալիզմ։ Մենք պետք է հասկանանք ընդհանրապես ինչ է Ադրբեջան-Ղարաբաղյան հակամարտությունը։ Սա ոչ թե հարաբերություններ են ող Ադրբեջանի Արցախի Հայաստանի միջեւ, սա նաև գլոբալ աշխարհակաղակական հավասարակշռվածության պահպանումն է մի մասնիկ է։ Եվ եթե այս տեսակից մտունանք, կտեսնենք, որ հաստորեն հավասարակշռվածությունը պահպանվում է։ Եվ պետք է շատ հանգիստ մտունանք՝ տարբեր տիպի քննիների, որովհետև հիմնական ղրամայականը կայանում է նանում որպեսի պահպանվի այս ռազմակաղական հավասարակշռվածությունը նա չշոջան քանի դեռ չկա կողմերի մոտ միանման մոտեցում հակամարտության կարգառման այս հավասարակշռվածության պահպանումը կմնա որպես ամենակարևոր այսպես ասած ժամանակ եւ դա էլ այդպես ուղղակի շատ հակադիր բևերներում էին երկու հայտարարությունները, եւ քանի որ այդպես է պետք է լինի, որտեղ սա դիվանագիտությունն է, սա այդ խաղի կանոնն է, եւ ոչ մեկ չի կարող դա փոխել։ Լավրովի խոսքում, երբ անդրադարձ եղավ Ղազիգանին, նա խոսեց ընդհանրապես հայ-ռուսական հարաբերությունների մասին եւ գայելեր ընդհանրել, որ այդ հարաբերություններում ամեն ինչ չի այնքան པարզ, այնքան հարթ, ինչպես որ պետք է լինի։ Ինչու ինչպես որ պետք է լինի։ Հնարավոր է, որ այդ հայտարարությունը նույնպես տեղավորվում է ընդհանուր հարաբերությունների։ Գիտեք, Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները շատ կարևոր են ի մեզ համար, ի վրսական կողմի քորացնելու հարաբերությունները իեգբայրական հարաբերություն ռուսաստանի հետ մենք ուժեղացնում ենք հայց անկախ պետականություն, որովհետև ունենք Թուրքիա, ունենք Ադրբեջան, Թուրքիի խոսակներ։ Գումարած դրան հաշվի առնելով ռուսաստանը նաև ապրում է ամենամեծ աշխարհում ամենամեծ հայկական ֆորկ։ Մենք չպետք է վտանգեք այդ հարաբերության եւ չեմ կարծում որ վտանգի տակ են։ Բեցեք անիչով խնդրին, բայց սա մարտավարական այն ոչ թե ռազմավարական։ Յուլիա Վանյան այսօր Արցախի ժողովրդի անվտանգությունը որևէ պարագայում չի կարող վտանգի տակ դրվել կամ սակարկության ենթարկվել։ Արձագանքելով ՀՀԿ Միսկի խմբի 3 ապրիլի 21-ին տարածած հայտարարությանը Facebook-յան իր էջում գրել է Արցախի հանրապետության անդրված նախագահ Արայիկ Հարությունյանը։ Հորապես հաշանալով մեր հասարակության անհանգստությունները պայմանավորված Ադրբեջանա-Արցախյան հիմնախնդրի շուրջ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների եւ Հայաստանի ու Ադրբեջանի իշխանությունների մասնակցությամբ բարբերաբար տեղի ունեցող քննարկումներով մեկ անգամ եւս ցանկանում եմ վերահաստատել այդ հարցում մեր սկզբունքային դիրքորոշումը որ առանց պաշտոնական Ստեփանակերտի լիարժեք ու լիիրավ ընդգրկվածության որևէ արդյունավետ հնգրվանի հնարավոր չէ հասնել Արցախի իշխանությունները, ինչպես նախ կնում, այնպէս էլ ապագայում պատրաստական են գործադրելու առավելագույն ջանքեր փոխադարձ հարգանքի մոդելորտում կողմերի միջև վստահության ապարապնման եւ հակամարտության խաղաղ ու վեճնական կարգավորման հարցում անհրաժեշտ կանգ դրsejորելու եւ առաջընթաց արձանագրելու համար՝ գրել է Արայիկ Հարությունյանը։ Երեք Արցախի 8-ային տարածքեր ներխուժել ադրբեջանական օрбиտալ տիպի անօթաչու թռչող սարք։ Այս մասին հայտնել են պաշտպանության բանակի մամլոյ ծառայությունից։ Վերջին շրջանում հաջողակեն դարձել ադրբեջանը Ղարաբաղյան հակամարտ զօկերի շփման գծին հարակից տարածներում հակառակորդի օթային ուժերի կողմից իրականացված թրիչները, որոնք կրում են ինչպես ուսումնավարժական, այնպես էլ հետախուզական բնույթ։ Ադ գիտնշական է որ նշված գործողություններում բացի տարբեր տեսակի մարտական ինքնաթիռներից եւ ուղաթերներից ներգրավում են նաեւ անօթաչու թռչող սարքեր, որոնցի տարբերությունը արաջիների հաջող փորձում են հետախոզական նպատակներով ներթափանցել Արցախի հանրապետության օթային տարածք։ Այդ օրինակ փորձերից մեկն եղել է 3 ապրիլի 21-ին։ Պաշտպանության բանակի հարավային ուղությամ տեղակայված ՀԱԿՕԹ-ային պաշտպանության ստորաբաժանումները հավաստանելով ադրբեջանական օрбиտեր տիպի անօթաչու թրջող սարքի մուտքը Արցախի օթային տարածք՝ βέρվելեն համապատասխան աստիճանի մարտական պատրաստականության եւ գրագետ գործողությունների արդյունքում ժամը 13:07-ի սահմանում խոցել այն։ Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հերթական անգամ հորտորում է ադրբեջանական կողմին ձերնպահ մնալ սադրիչ քայլերից, ունայեւ հավաստիացնում ու որ Զանգաձահի նախահարձակ գործողություն ստանալու է arjani պատասխան։ ասված է պաշտպանության բանակի տարածած հաղորդագրության մեջ։ Երեկ կայացել է Կենտրոնական Ընտրական Հանձնաժողովի հերթական նիստը մարտ-ապրիլ ամիսներին կայացած համապետական ընտրությունների հարցերի օրակարգով։ Կենտրոնական Ընտրական Հանձնաժողովը որոշել է նախագահի 2020 թվականի ապրիլի 14-ի ընտրությունների երկրորդ փուլի արդյունքներով Հանրապետության նախագահի 2 տեղնածուներին կողմ քվեարկած 45288 ընտրողների Ոչնոց տոկոս կամ 39860 կոգմ քվեներ ստանալու կապակցությամբ Արցախի հանրապետության նախագահ ընտրված համարել Արայիկ Վլադիմիրի Հարությունյանին։ மன்றամասները Վարսի Քարությունյանի ռեպորտաժում։ Գենտրոնական <GENTIRONAKAN> Ընտրանական Հանրագիտությունի Նախագահ Սրբույի Արզումանյանը իր ներածական խոսքում ասել է, որ ընտրությունների նախապատրաստման եւ քվեարկության ընթացքում տեղի չեն ունեցել ընտրական օրեզգրքի այնպիսի խախտումներ, որոնք կարող են ազդել ընտրությունների արդյունքների վրա։ Նրա խոսքով՝ Շուրջ 282 տեղամասային ընտրանական հանրագիտություններից եւ ոչ մեկի գրանցամատյանում քվեարկության օրվա ընթացքում հնարավոր խախտման կամ բացթողումի վերաբերյալ որևէ դրառում չի կատարվել։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը երկրորդ փուլի վարկությունից հետո եւ դրան աւորթող ժամանակահատվածում անմիջապես երկրորդ փուլին առընչվող 3 գրություն է ստացել, որոնցից երկուսը՝ իրազեկ քաղաքացի Ներմիա Պար Մասթեփանակերտի գրասենյակից, դրանք վերաբերվում էին նոր դիտորդների հավատարմագրման գործընթացի վերաբերյալ տեղեկատվություն տրամադրելուն եւ տեղամասերում տեղադրված տեսախցիկների շահագործմանը, որոնց կապակցությամբ կենտրոնական ինտերակտան հաշնաժողը համապատասխան բարձաբանուններ եւ պատասխաններ տրվել Անդրադառնալով ընդհանուր գործընթացի հարապարակայնության ապահովմանը Սրբուի Արձումանյանը նշել է, որ ընդհանուր առմամբ նախագահական ընտրությունների երկրորդ փուլի քվեարկության օրը փաստացի դիտարկում իրականացրած հայաստանյան դիտորդների թիվը 56-ներ, իսկ ցանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչների թիվը 32-ը։ Արցախյան հավատարմագրված դիտորդները 443-ն էին, ցանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչները՝ 85։ Իդեպ հավատարիմ մնալով մեր աշխատանքների թափանցիկություն ու հրաապարականություն ապահովելու դերակազմություններին Արցախի հանրապետության իշխանությունների ֆինանսական աջակցությամբ ապահովված տեղամասերում տեսանեկարանման նախաձեռնությունը կենտրոնական ընտրական հաշնաժողովը դրական էր վերաբերվել եւ ավելին այն, այն իրականացնող Արցախի հանրային հերոստատեսության YouTube-յան ալիքով հղուման ծույլ թվականի ապրիլի 14-ին եւս տեսանելի էր դարձել իր պաշտոնական կայքիջում Նստին հանզնաժողովնի գիտությունը ընդունել վերահսկիչ վերստուգիչ ծառայության ղեկավար Գառնիկ Ավանեսյանի ծառայության կողմից կազմված եզրակացությունը եւ մամլոկիենտրոնի ղեկավար Նորայր Հովսեփյանի ձեկույցը, որում ամփոփվել է մամուլիենտրոնի գործունեությունը։ Ասախիանավեսյան կենտրոնական հանզնաժողովի 2020 թվականի հունվարի 16-ի որոշմամբ ստեղծված վերահսկիչ ծառայության կողմից վերահսկվել են հանտրական հինադրամների ձեռぼርման հինադրամներ կատարված գម្មավորում ունзуների դրանց հաշվարկման եւ ծախսերի իրականացման ոչ գործընթացը ինչպես նաեւ նշված գործակնի իրականացման համար տեխնատսունների եւ բուսակցունների ծצב ելը մեթոդական եւ գործնական օգնություն Կենտրոնական ինտերական հաշնաճարգովի նախագահը նիստի վերջում տեղեկացրել է, որ հաշվի առնելով, որ մայիսի 21-ին դատարացվելու են ցորцоղ 6-րդ գումարման ազգային ժողովի լիազորությունները եւ նոր 7-րդ գումարման խորհթարանը ստանձնելու է իր լիազորությունները, Առցյուն այսօր։ Բուսաբուծության համալիր Զարգացման ծրագրով հող օգտագործողներիին տրվող աջակցության շրջանակը այս տարի ընդլայնվել է։ Այս մասին ասել է գյուղատնտեսության փոխնախարար Վիլեն Ավետիսյանը՝ բարենայն անվտանգության թեմայով արցած ասուլիսի ժամանակ։ Վաննովիկոյի ռեպորտաժը Ներկայացնելով Աշնանացան և Գառնանացան աշակաբույսերի ցանցի այս տարվա ցույցանիշները փոխնախարար Վիլեն Ավետիսյանը 3 կայացած Արցանց մամուլով ասուլիսի ժամանակ տեղեկացրել է, որ նախորդ տարվա համեմատ այս տարի ցանքա տարածքներն online-վել են։ Նախարությունում գրանցված օպերատիվ դրյալների համաձայն 2020 թվականի Բերքի տակ ունեն շուրջ 71.000 հեկտար աշնանացան հասարակական աշակաբույսերի ցանց, որից 33.000 հեկտարը ծորեն իսկ 38000 հեկտարը գարի նշեմ որ նախորդ տարվա համեմատ աշնանացան հացահատիկայինների տարածքները ավելացել են շուրջ 6000 հեկտարով Այս ծորվա դրությամբ ունենք ցանված գառնաց համշակաբույսերի շուրջ 10000 հեկտար։ Նշեմ, որ գառնացանի աշխատանքները դեռ շարունակվում են։ Այս տարվա մեր ծրագրերում է այն հասնել ոչ միայն 20-23000 հեկտար, առանց հասկավոր հացատիկաների գառնացանի եւ բանջար բոստանային մշակաբույսերի։ Փոխնախարարի հաղորդումը այս տարի բուսաբուծության համալիր զարգացման ծրագրի շրջանակներում հողօգտագործողներին անվճար հիմունքներով տրամադրվում է գառնացան 11 մշակաբույսի սերմեր անդրադառնալով դաշտաբարության ճուղوں պետական աջակցության on-line մանը որը պայմանավորված է նաև համաճարակային նոր իրավիճակով ելեն ավետիսյանը մանրամասնել է որ բուսաբուծության ոլորտում դրանք 4 են առաջինը բանջարաբուծության զբաղողների տրվող աջակցությունը, եթե համեմատում ենք նախորդ տարի խարբանջարեղենի համար եղել է հեկտարին 200.000 դրամ, իսկ կարտոֆիլի համար առանձին 150.000 դրամ, այս տարի այդ տիվը ընդհանուր ավելացվել է եւ հասցվել է 300.000-ի, ինչպես նաեւ մցվել է լոբու մշակույթ այս ծրագրի մեջ։ Լավ առանձին աջակցություն ունենք ջերմոցաների համար, այն ջերուցող ջերմատներին տրամադրվում է աջակցություն մեկ քառակուսի մետրի համար 200 դրամ կամ 1 հեկտարի դիմաց 2 միլիոն դրամ ինչպես նաև կար սામանապակում նվազագույն 135 քառակուսի մետրից սկսած ելնելով իրավիճակից այդ ծրագիրը նույնպես վերանայվել է նախ սામանապակումը 135 քառակուսի մետրիջ նվազեցվել է ու միջիվ 100 քառակուսի մետր ինչպես նաև ավելացվել են չձեռուցող ջերմոցների համար տրամադրվող աջակցության ծրագիրը այն է 2 միլիոն 1 հեկտարին կամ 1 քառակուսի մետրին 200 դրամ իսկ ձեռուցող ջերմատների համար կրկնապատկվել է 1 հեկտարի դիմաց 4 միլիոն կամ 1 քառակուսի մետրի համար 400 դրամ նաև եթե փոփոխություն ենք մցել Եգիպտացորենի Պիոներ տեսակի սերմի տրամադրման միջոցառման մեջ եթե նախկինում նախատեսվա ծեր եգիպտացողին էպիոներ ֆիրմայի سره մտรามադրել արժեքի 50% սուբսիդավորումը, ապա հետագայում վերանայվել է եւ նախ սուբսիդավորումը իրականացվում է հեկտարի մասով, այսինքն 1 հեկտարի դիմաց տրամադրում է 1 ցանկի միավոր և ս Subsidy-ավորումը 1 հեկտարի հեկ ճապը, այսինքն 35000 դրամ է տրամադրվում հողօգտացողը։ Բուսաբուծության ոլորտում պետական աջակցությունն ուղղված է այգի գործությանն ու դաշտաբավարությանը, մասնավորապես այգի գործության ճյուղում շուրջ 104 հեկտարի համար արտանից տրամադրվել են նռան տնկիներ։ Ծրագրով պատღաթու այլ ցառատեսակների տնկիներ են տրամադրվում նաև աշնանը։ Դուք լսում եք այսօր լրատվական ծրագիրը։ Արցախի հանրապետության առողջապահության նախարարությունից հայտնում են որ նախորեին թեստավորված 3 քաղաքացու հետազոտության արդյունքները արդեն հայտնի են։ Հիշեցնենք, որ կրկնակի թեստավորվել էին Խարվաջարում օրեր առաջ նոր կորոնավիրուսի վարակով հաստատված երկու վարակակիրները, որոնցից մեկի մոտ թեստավորման արդյունքը ելել է բացասական։ Աստ արուճապապության համաշխարային կազմակերպության ընդհանձակարքերի եթե 24 ժամ հետո նշյալ քաղաքացու հետազոտության արդյունքները կրկին բացասական լինեն, ապա նա կհամարվի բուժված եւ բուժ հաստատությունից դուրս գրվի։ Երկրորդ քաղաքացու տեստավորման արդյունքը դեռևս դրական է, ինչը նշանակում է, որ նա շարունակելու է բուժման գործընթացը։ Երրորդ քարակացու տեստավորման արդյունքը եւս բացասական է, այսինքն նրա մոտ կորոնավիրուսի վարակ չի հաստատվել։ Հիշեցնենք, որ առ այսօր Արցախում գրանցվել է նոր կորոնավիրուսի վարակի 7 դեպք, որից երկուսը արդեն բուժվել են։ Հայաստանում ապրիլի 22-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսով վարակման 72 նոր դեպք։ Վարակվասների ընդհանուր թիվը հասել է 1473-ի։ Այս մասին տեղեկացնում է Հայաստանի առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնը։ Կորոնավիրուսից գրանցված մահվան դեպքերի ընդհանուր թիվը 24 է։ Առողջացածների թիվը 633 է, փաստացի բժշկողներինը 816։ Ընդհանուր արմամ թեստավորվել է 13929 քաղաքացի։ Թուրքման Ավարդին Յիրանակի մասին Ինչպես հօգնել են Արցախի հիդրոօթերոթաբանական ծառայությունից հանրապետության տարածքում վաղը спаսվում են տեղումներ առանձին վայրերում հնարավոր է Ամพรոպ, Կարգուտ։ Բար կենում 3.8 Ամพรոպի ժամանակ հնարավոր է Կամու ուժ գնացում 15-ից 20 մետր ըրագությամբ հարավ արևմտյան կամի օթի ժերմաստիճանը հովտային շրջաններում գիշերը 5-ից 10, ցերեկը 7-ից 12, նախալեռային շրջաններում գիշերը 1-ից 5, ցերեկը 2-ից 6 աստիճան տաքություն։